Հայկ Թորյանի Facebook-յան գրառումը. 20 տարի բանակը թալանողը, զինվորին թուլացնողը, Արցախը պարսպապատելու փոխարեն սեփական հետույքը պարսպապատողը ոչ բարոյական, ոչ էլ իրավական իրավունք ունի մեղադրել այսօրվա իշխանությանը, այն բանի համար, որ պատերազմում պարտվել ենք։ Մի քիչ մարդ եղեք սրիկաներ և հանդրային ընդունեք, որ պատերազմում տարած պարտության հիմնական մեղավորը դուք եք։ Դուք եք քանդել բանակի հիմքերը և 20 տարի, երբ թշնամին հզորանում էր, դուք Մոնտե Կառլոներում և Վեգասներում բանակի բյուջեն էիք մսխում, իսկ ինչպես միշտ, նաև այսօր բավականին հեշտ է մեղադրել ուրիշին։ Հետ գրություն. Եթե ոչ 2020-ին, ապա ակնհայտ էր, որ ձեր կոնվենցիաների և բիսետկաների մակարդակի բանակցությունների արդյունքներից չհոգացող թշնամին օրերից մի օր փորձելու էր իր նպատակին հասնել պատերազմի միջոցով, ինչն էլ Հրանտ Բագրատյանների հուշումով արագացրեց։ Նաև հիշեցնեմ Սերժ Սարգսյանին և Ռոբերտ Քոչարյանին, որ Արցախյան պատերազմում կարևոր գործ կատարողները եղել են հենց իրենց, իսկ ժամանակների հրամանատարներն ու գեներալական անձնակազմը։ Բայց երբ 21-րդ դարներ և տեխնոլոգիաներով պատերազմ էր, մարդկային քանակը անզոր էր, սա անվիճելի փաստ է։ Պարզապես լրեք տականքներ, որ ատելությունը չհասունանա, դուք ինչքան երևում եք, ատելությունն այդքան հասունանում է։ Հայկ Թորոյանի Facebook-յան էջից։ Հայլակ Ռուսյանը գրում է. Եթեներով և բլեֆներով առաջնորդվող խաղա Մոլդավա դիր և մաֆիայի կլանի կնքահայր Սերժը ասում է, եթե պատմության անիվը ետ պտտենք, մինչև 2018 թվականը, ապա ինքը կստորագրեր 7 շրջանների հանձնումն Ադրբեջանին, ու որ բնակչության 99%-ն էլ կողմ կլիներ։ Սուտը գետինը մտնի, թե բնակչությունը կողմ կլիներ։ Ժողովուրդը քո բլեֆներին վաղուց է ծանոթ։ Դուք դրանով ցույց եք տալիս ձեր ողորմելի վիճակը, ուրիշ ոչ մի բան։ Ինչ է գիտեք մոռացվել է 90-ականների ոչ մի թիս հող ձեր Ղարաբաղյան կլանի կարքախոսը, որ այն ազատագրված տարածքներ են և վերջ։ Իհարկե հետո կամած կամած այն դարձրեցիք իբրև անվտանգության գոտի, որտեղից քո ֆինանսիստներ Գրիշա Հարությունյանի և մյուսների միջոցով տասնյակ միլիոններ եք հյուրացրել սահմանների, խրամատների ու շենք շինությունների կառուցապատման միջոցների հաշվին։ Սրա մասին հետո։ Լավ, այդ դեպքում ինչու 1998 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանի փուլային տարբերակը մերժվեց ձեր նոր ձևավորվող Ղարաբաղյան կլանի կողմից, կամ ինչու տեղի ունեցավ 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ոչրագործությունը, որից դու որպես ԱԱՑ-ի ոչ բարով տնորեն անուղակի և քողարկված կերպով կապ եք ունեցել։ Իսկ այժմ ինձ լսեք, քո եթեներով, որ լիներ, ապա դուք չպետք է Հայաստանում որևէ պաշտոն զբաղեցնեիք, դուք վաղուց պետք է բոլոր տեսակի պետական և մասնավոր ոլորտներից խոշոր չափերի յուրացումների, որոշ ռազմական ոլորտների սննկացման, այդ թվում ՀՀ հայկական ավիաուղիներ չունենալու, որը շիացրեց քո տնփեսեն, որի պատճառով այսօր քաղաքացիները տուժում են այլ ընկերությունների կողմից, ձեր և քո որոշ ֆինանսիստների նկատմամբ պետք է կայացվեր արագացված դատաքննություն և դատապարտվեք երկարաժամկետ ազատազրկման, որի համար կան բավարար հիմքեր։ Դուք լավ գիտեք, որ ես հենց այնպես չեմ ասում։ Պատմության անիվը ետ դարձնելն անհնար է, բայց ձեր Ղարաբաղյան կլանին հաջողվեց 22 պլուս տարի շահարկել Արցախի գործոնը, որով հայ ժողովուրդը բարի զբուն իմաստով վերապրեց միջնադարյան մի շրջան, որտեղ ֆեոդալական բարքեր էին տիրում։ Այսօր համայն հայ ժողովրդի 99%-ը գիտի, որ ձեր հանցագործ բանդան և Ղարաբաղի կլանը եթեներով ցանկանում է ժողովրդի պատմության անիվը ետ պտտել դեպի ֆեոդալական բարքեր, որն այլևս ձեր մոտ չի ստացվի։ Խորհուրդ եմ տալիս, երբեք չփորձեք և չջանաք ձեր նախ կինկեղտոտ դավադրությունների ու տերորի միջոցով նորից բռնանալ ժողովրդին։ Հայաստանը ձեր համար կազինո չէ, ժողովուրդն էլ ձեր խաղադրույքի կոն չէ, ինչպես գործեցիք Ղարաբաղյան պատերազմում։ Վստահ ասում եմ, մենք, ժողովուրդն է տերը իր երկրի և ցանկացած ոտնձգության դեպքում ոտնատակ է անելու ձեզ, ձեր կլանին ու բոլոր ահաբեկիչներին։ Ամբողջ խնդիրը բնակայանում է նրանում, ժողովուրդն, որ այս ազգի մեջ այդպես էլ պատրիոտիզմ հասկացողությունը չեղավ։ Եթե նույնս եմ ասում, Գարեգին Նժդեհի կամ բանակի հետ կապված նմանատիպ գործողությունները իրականացնեին ռուսները, պիտի ասեին, բայց տեսեք, կոմունիզմը ես բան ասեմ։ Մենք ստեղ գործունեիք կրթության նախարար, ոչ կրթության գիտության ծառայությունը, որի հետ կապված հայտարարության հետ համաձայնի անգամ ադրբեջանցին։ Ես հիմա այդ ուզում եմ ընթերցեմ ադրբեջանցուց մի հատված։ Պրա նժդե գավարյաց է նուսիճած դավ արմենի տիպը ֆաշիստ։ Նետ, ոն նե տակոյ, գրելիմ յա։ Ես, դա ես նայուշ, թո ոն նե ֆաշիստ։ Ոն զա ռոդինով զանգեզուրի վայվալ պրոցիպ ասմանով։ Դաչը, պրա նժդե я много читал,
Большевики ему предлагали покинуть Зангезур, чтобы по заказу Кемаля дать Зангезур под контроль Азербайджана. Но он послал всех большевиков нахуй. Согрели азербайджанцы. Но если мы нам его галеги не ждем. Иск կրթության գիտության ստեղ նորից ոչ մի շեղվենք հետ գանք դրա վրա, փոխնախարարը ասում է կարելի դժդե մկա ֆաշիստ. И сражался до конца, как он сражался в Болгарии. В Болгарии даже его памятник есть, его и Андроник и Паши. Может, он патриот, но никак он не фашист. Ну, если мы говорим, са асума азербайджанцы. Ես հիմա մեծ հաճույքով կխորոփեի կրթության գիտության փոխնախարի Գիտուբենի մեջ։ Մեծ հաճույքով։ Ու ելնելով նրանից, որ մեր հաղորդումը նաև դիտում են Ադրբեջանում, մեկ այլ ադրբեջանցի հետ օգտարտեի, ոչմ դիմելա մեզ, այսինքն մեր հաղորդմանը, որ մենք այս ոչմ տեքստը անթերցենք բնրուսերեն, նաև ամբողջ աշխարհի համար։ Ես հիմա ուղղակի ուզում եմ բնթերցել, это вот письмо из наших азербайджанских подписчиков. Итак, Алиев изъял из бюджета 528 миллионов долларов под предлогом строительства тоннеля. Однако очевидно, что наши люди недовольны этой масштабной вот коррупционной операцией. Сотни тысяч людей протестуют против массового воровства в различных социальных сетях. Уже несколько дней азербайджанцы всюду обсуждают эту коррупционную операцию. Эта новость просветила и наш народ, потому что в эти дни под предлогом отсутствия денег вдвое уменьшали зарплату нашим военнослужащим, проходящим службу на передовой. Государство перевело помощь нашим героическим ветеранам и в общественные фонды. Подорожало горючее, вода и другое. Он под разными предлогами не предоставил пособие на 190 манат 100 тысяч безработных. Эти нуждающиеся люди однажды узнали, что бюджет, который должен, бюджет, который они должны были получить, был бесстыдно и несчастно украден. Если у каких-то банеманов, это не кишат панагре. Но отреагировал ли на эту грандиозную вот кражу только один государственный орган, одно должностное лицо, где находится Национальное собрание Азербайджана, где находится Счетная палата? Почему антикоррупционная комиссия не видит этого преступления? Почему прокуратура не назначает расследование? Как Ильхам Алиев расскажет нашему народу о борьбе с коррупцией после того, как все государственные органы скрыли этот огромный факт коррупции? Еще и когда подкидали, он мне сказал, что Димил не азербайджанец, в описании мы борцовсник, а Лили Бахантиде. Мы на горту пасуем на Мадзех на Эли, Хамстех на Эли. Если у вас есть интерцепции, вы увидите, что Ժամանակ ադրբեջանցիները կովաբանում են իրենց պետությունը, տեսեք-տեսեք մեր մոտ լավի, Հայաստան բնվատի, ոչ, եվ այնտեղ, եվ այստեղ նույն խրեգլող։ Ես ինչպես ասեցի հաղորդման սկզբում, ես որվա ոչմ կիրակները հաղորդումը մի փոքր կարճ, մենք մի քիչ հետո կտեսնենք Հայաստանի Հանրապետության նախկին նախագահ Սերսարքսյանի ելույթը 21:00 Հայաստանի ժամանակով, որտեղ ամեն կերպ ինքը բանը, ես արդեն հասկացա, փորձելու է ցույց տալ, որ ինքը մակում է մաքուր ազնվորություն, Ալիև բիզիմդիտ, այո, մե մաքուր ազնվորություն և ամեն ինչի մեջ մեղավորը Նիկոլ Փաշինյան։ Սա հատուկ մշակված ոչմ սցենարը, ես ուղակի որ մի պա նայեցի Սերսարքսյանի ոչմ ելույթը, եթե ես անջատեի իմ մեջ Սերսարքսյանի տականք ֆենոմենը, ղախպար կղպանը ֆենոմենը, ապա եթե այսօր լիներ ընտրություններ, հենց այս պայությամբ և ոչմ կշերքի վրա լինի Նիկոլ թե Սերսարքսյան, ես ավտոմատ կգնայի բանի կողմը, Սերժի կողմը։ Եթե մենք անջատենք մեր հիշողությունը և մի պատնայինք Սերսարքսյանին բարեկիրթ բնկեցվածքին,
հա, այդ բանի դեմը լրագրողի մոտ, ու ուղակի դիտես, նստես ու դիտես, ասում ես լավ, մենք ոնց հելանք ես ոսկեղենիկ մարդու դեմ, բերեցինք ես հոգեկան հիվանդի, չգնահատելով ես ոսկեղենիկ կազմավորությանը։ Եվ նույն լրագրողը, ասենք հարց չի տալի, Սերսարքսյան, ինչպիսին է եղել ձեր տնկառավարումը։ Ձեր ժամանակ չեն եղել ցույցեր, բողոքներ։ Ինչի էք բանակը զինել 80-ական թվականների զենք ծնամթերքով։ Ինչի էք երկար տարիներ բանակը թալանել։ Ինչի էք թալանել Հայաստանի Հանրապետությունը։ Եվ ոնց ստացվեց, որ Նիկոլ Փաշինյանը գցեց լուքզակուսին, Լենինականից եկավ հասավ Երևան, դուք իշխանությունը տվեցիք։ Այն դեպքում, երբ որ ես ասնա ծռել, ես չգիտեմ ինչ, հələ միտինգ ձեր ջատիվալը, դուք պինդ կպելեք ձեր աթոռից։ Եվ ոնց հասկանանք այդ կան օլիգարխներ այս փոքրիկ Հայաստանի Հանրապետության մեջ։ Հիմա էլ մական Նիկոլ Արստանալի։ Չկա, այդ հարցը չկա։ Այդ բանի մեջ, անոնսի մեջ մենք նկատեցինք, որ դա չկա։ Եվ սա այս ամենը, ամենայն հավանականությամբ սակայն դիտավորյալ։ Որպեսզի ինչքան հնարավոր է ժողովրդի մեջ առաջանա ապելություն, հիասթափություն, զզվանք, նողքանք Նիկոլի եւ իա թայֆի նկատմամբ, որ ասեմ, սոցիալի հները լավն են։ Բաչունի մասը, որ ասենք բանը վեկալում հայամատում ես հներին, հա խոսքի օրինակ թողմաղի մհեր, շմայս, Սերան Սարոյան, ու նմանատիպ, ասենք ու մանը ես ասենք չեմ իշում, հա, այդ մարդկան ձև հայամատ է շիշ բրնող, ընդելով կա, այն, որշմ ձերի գնդակ բխաղացողին, այն, չի գիտեմ, Լենա Նազարյանին, այն, Նաղդալյանի հետ, հա, չի լի, մենք տեսնում ենք, որ նախկինները միանշանակ էլիտա էին։ Սրանք մեկը մեկից գեշբետար պորիկ։ Բայց երբ որ նայում ես նրանց թալանը, սրանց թալանը եւ այլն, դու հասկանում ես, որ այս խեր ժողովուրդ ընկել է քակի մեջ։ Համեն կողմ է կողմը քակ, այս կողմը ցերակակ։ Ուր գնա, որ կողմ գնա, դու գնա, չի հասկանում։ Եվ սա այս ամենը հիմա կամած-կամած ի հայտագալի սրցակսա, որ ասի տեսեք, իմ ժամանակ ավելի լավ էր։ Իմ ժամանակ մենք հողերը բջտվեցինք, այնտեղ հարցը տալի 5-6 միլիարդի բնամասին, ինքը չի վաճառել։ Իմ ժամանակ մենք չենք ունեցել զոհեր, բայց հիմա մենք ունեցանք զոհեր։ Սա խաղ էր։ Հիմա Սերսարքսյանը որով ռում կգցի թե ինչ, սա միանշանակ խաղ էր։ Խաղ բերեց հոգեկան հիվանդին, կապես մեր ջանին, մենք էլ միամիտ համաձայնվանք, ու Էսենց գանդոններ հիմա հայտնվել են, որ մեկն ասում է Գարեգինը ժդեհ բան ֆաշիստա, թուրքն ասում է ֆաշիստ չի։ Կրթության գիտության նախարարն ասում է ֆաշիստ է գրել։ Նա գրել է ֆաշիստական ուսմունք, այդ մարդը եթե գրել է նման ուսմունք, պորնոկուհի, այդ մարդը ուսմունքից հրաժարվել է։ Խոսում հիմա մենք ձեն տվեցինք Նիկոլ Փաշինյանին, մենք ասում ենք, այո, մենք սխալ ենք եղել, որ ձան ենք տվել Նիկոլ Փաշինյանին։ Նույնն է Գարեգինը ժդեհ, եթե գրել է իա ֆաշիստական ուսմունքը, այդ մարդը այդ տուն իա գրածից հրաժարվել է, ասել է ես սխալ եմ։ Եվ վերցնել ասել, որ դրանով Գարեգինը ժդեպը ֆաշիստ, միանշանակ սխալա։ Միանշանակ։ Ֆաշիստ դուք եք։ Հասկանում եք։ Դրա համար հիմա Նիկոլ Փաշինյանը ինչքան կարողանում է, առաջացնում է խորը հիասթափություն սեփական անձի, սեփական իշխանության, սեփական ճնովների նկատմամբ, որպեսզի հետո ասես Սարգսյան եւ այլն ասես կան հայտնվեն ջրերից, մենք ասենք չէ, սոցիալի Սերժի ժամանակ ավելի լավ էր, կամ Ռոբերտ Քոչարյանի, կամ թե Նիկոլ Փաշինյանի ժամանակ։ Այսինքն իրավիճակ։ Ինչևիցե ես չեմ ուզում շատ բնձարաբեռնեմ, հաղորդմանը մնաց շատ քիչ, ես ինքս ելազապ ուզում եմ տեսնեմ Սերսարքսյանի ինչ ասելու, ոչ հարթարանալու, ինչ պատճառաբանություն է դա բանը բերելու, բայց այն որ Սերժի ժամանակ հաստատ հայ ազգի բանը մեծերին չէին անվանում նարցիստ կամ ֆաշիստ, դա միանշանակ այդպես է, եւ դրան գումարած ես հիմա չեմ զարմանա, եթե մոտակա ժամանակներս նաեւ սեղանի վրա տրվի հայոց ցեղասպանության հարցը, որովհետև արդեն կան նման նախագիծ գաղտնի, որ հայ ժողովուրդը, այսինքն Հայաստանի Հանրապետության կառավարությունն ավելի շուրջ շուտ պետք է հրաժարվի ցեղասպանության դանից, գաղափարախոսությունից, եւ դա էլ դնելու է հիմք
բացելու հայ-թուրքական սահմանը, որն է իր հերթին ավելորդ է համարելու ռուսական զորքի արկայությունը Գյումրիում, հոկտեմբերյանում, Արտաշատում եւ այլն։ Այսօր ասկանա մի փոքր սենց խուճուչ հաղորդու, որի համար ներողություն, կհանդիպենք նորից արդեն այսօրն էջի վրա, որովհետեւ այն էջը ժամանակավորապես բնբլոկավորված է։ Ես կխնդրեի իմ դրուզաներից ուղարկել բան Facebook-ի վրա բողոք, որպեսզի եթե այդ հնարավոր է, ավելի շուտ այդ էջը բացի, որովհետև այն բլոկավորված է 60 օրով։ Եթե բացի այդ ավելի շուտ, մենք եթե դուրս գանք այդ էջով, չէ՞, ուրեմն այստեղով նախորդը կտեղադրվի հայտարարությունը։ Այսօր հասկանա հաջողություն։